Դոկտոր Թիվի Մանյա Պողոսյան իրանը միշտ հայտարարել է, որ դեմ է արտադարձաշրջանային ուժերի ներգրավվածության տարածաշրջանում։ Այս Դոկտոր Թիվի հաստատ իրան բառը էլան կարելի է մոխալեֆ է հուզուրը նիրուհայ ֆարմանտանեի հաստատ։ Արդյոք իրանը Ռուսաստանը դիտարկում է որպես տարածաշրջանային ուժ, ելնելով նաև այն ուղղությունից, որ Ռուսաստանը այս տարածաշրջանային ընկերների սահմանագիր չէ։ Արդյոք իրանը Ռուսաստանը դիտարկում է որպես տարածաշրջանային ուժ, ելնելով այն ուղղությունից, որ Ռուսաստանը այս տարածաշրջանային ընկերների սահմանագիր չէ նաև այն։ Այո, Իրան, Ռուսիայը դառնում է Այս տարածաշրջանի ժողովրդերի համար որոշումներ կայացնել։